Վարկյանների կամ րոպեների ընթացքում սուր զարգացող նյարդաբանական ախտանիշներ, մարմնի մի կեսի մկանային ուժի նվազում, խոսքի խանգարում, գլխապտույտ, ուղեկցվող սրտխառնոցով և փսխումով, սուր հիշողության խանգարում, աչքի տեսողության նվազում, ընդհուպ միջև կուրություն. Ահա այն հիմնական ախտանիշները, որոնք առաջանում են գլխուղեղի իշեմիկ կաթվածի դեպքում. զարկերակային գերճնշումը, շաքարային դիաբետը, արյան մեջ խոլեստերինի բարձր քանակը, ահա այն փոփոխման ենթակառ ռիսկի գործոնները, որոնք կարող են նպաստել կաթվածի առաջացմանը. Բայց կան նաև չփոփոխվող ռիսկի գործոններ, դրանք են ժառանգական նախատրամադրվածությունը, տարիքը, սեռը և ազգային պատկանելությունը։ Ինչու են տղամարդիկ առավել հաճախ առերեսվում գլխուղեղի կաթվածի հետ, ովքեր են ռիսկի խմբում, ինչ անդառնալի հետևանքներով է հղի պաթոլոգիան, և թե ինչու պետք է դիմել աստիկ բժշկական կենտրոն գլխուղեղի սուր իշեմիկ կաթվածի լավագույն և ժամանակակից բուժումն ապահովելու համար, զրուցել ենք աստիկ բժշկական կենտրոնի կաթվածի թիմի ղեկավար Գրետա Սահակյանի հետ։ Կաթվածը իրենից ներկայացնում է ուղեղի հյուսվածքի մահը, որը զարգանում է արյան շրջանառության սուր խանգարման արդյունքում և դրսևորվում է հանկարծակի սկսվող նյարդաբանական ախտանիշներով։ Այսինքն սովորաբար մենք հենց ունենում ենք տրավմատիկական սկիզբ, երբ պացիենտը չուներ ինքնազգացողության որևէ խանգարում, զբաղված էր իր առօրյա կենսագործունեությամբ, օրինակ զբոսնում էր, նախաճաշում էր, զրուցում էր, հեռուստացույց էր դիտում և հանկարծակի կերպով ունենում է ձեռքի կամ ոտքի թուլություն, վերջույթների անզգայություն, խոսքը արտաբերելու կամ դիմացինի խոսքը հասկանալու դժվարություն, դեմքի ծռվածություն և այլն։ Եվ մեզ նյարդաբաններիս համար այս նշանները համարվում են գլխուղեղի սուր կաթված, քանի դեռ մենք հակառակը չենք ապացուցել։ Այսինքն հետևյալ նշաններից որևէ մեկի առկայության դեպքում պացիենտը անմիջապես կամ պացիենտին շրջապատող անձիկ անմիջապես պետք է դիմեն արդեն շտապօգնության ծառայության։ Մինչ տվյալ կլինիկական ախտանիշների հայտ գալը, բնականաբար ցանկացած այսպես պաթոլոգիա ունի նաև գաղտնի փուլ, հա, ինչպես կարող է ոչ մասնագետը, այլ պացիենտը հասկանալ, որ հնարավոր է առաջիկայում գործ ունենանք կաթվածի հետ կամ կաթվածի ռիսկերը ինչպես կարելի է այսպես կանխորոշել։ Կաթվածի դեպքում ախտանիշները սկսվում են հանկարծակի, այսինքն վարկյանների կամ րոպեների ընթացքում ամենաշատը զարգանում է նյարդաբանական դիսֆունկցիա, և ամբողջ աշխարհում գոյություն ունի ֆաս սանդղակ, որը որ հենց նախատեսված է ոչ բժշկական կրթություն ունեցող անձանց համար ճանաչելու գլխուղեղի կաթվածը և դիմելու շտապ բժշկական օգնության։ Եվ սանդղակը ասում է, եթե դու ունես ձեռքի կամ ոտքի թուլություն հանկարծակի ձևով զարգացող, դեմքի ծռվածություն, խոսքի խանգարում, ապա մի կորցրու ժամանակ և անմիջապես դիմի բուժօգնության։ Այսինքն, որպես այդպիսին հիմնական են նշանները, որոնք որ առաջանում են գլխուղեղի կաթվածի ժամանակ, համարվում են վերջույթների թուլություն, անշարժություն, անզգայություն, խոսքի խանգարումները, ինչպես ես արդեն նշեցի, դեմքի ծռվածությունը, ավելի հազվադեպ իհարկե մենք կարող ենք ունենալ սուր սկսվող տեսողության խանգարումներ, մթագնումից ընդհուպ միջև կուրություն, սուր սկսվող գլխապտույտներ կամ սուր հիշողության, գիտակցության խանգարումներ և այլ։ Բժշկուհի, ժառանգական նախատրամադրվածությունը տվյալ պաթոլոգիայի դեպքում ինչ տոկոս է կազմում։ Տեսեք, մինչև անդրադառնալը այդ հարցին, նախ պետք է նշեմ, որ կաթվածների երկու հիմնական տեսակ ունենք՝ իշեմիկ և հեմորագիկ։ Իշեմիկ կաթվածի դեպքում մենք անոթի խցանման կամ որևէ այլ պատճառով արյան հոսքի անբավարարության հետևանքով ունենք ուղեղի հյուսվածքի վնասում, որը որ բուժման բացակայության պայմաններում արդեն բերում է անվերադարձ փոփոխությունների և ուղեղի հյուսվածքի մահվան առաջացման, սրանք իշեմիկ կաթվածներն են։ Եվ երկրորդ տեսակի կաթվածները, որոնք հեմորագիկ կաթվածներ են կոչվում, այս դեպքում անոթի պատի պատռման կամ ամբողջականության խանգարման հետևանքով ուղեղի հյուսվածքում կամ ուղեղաթաղանթներում զարգանում է արյունազեղում։ Եվ պետք է նշեմ, որ երկու ձևի կաթվածների դեպքում մենք ունենք տարբեր պատճառներ։
Եվ որպեսզի կարողանանք հասկանալ այդ ձեր ասած գենետիկ նախատրամադրվածությունը, առաջին մեր հերթին մենք պետք է որոշենք կատվածի տեսակը, երկրորդ հերթին մենք պետք է սկսենք ուսումնասիրենք տվյալ տեսակի կատվածի առաջացման պատճառագիտությունը, եւ բնականաբար այո, կան գենետիկ նախատրամադրվածություն ունեցող գենետիկ ժառանգվող հիվանդություններ, որոնք որ ունեն հակվածություն գլխուղեղի կաթվածներ զարգացնելու, բայց մինչև ձեր այդ հարցին պատասխանելը նախ պետք է որոշենք, որ տեսակի կաթվածի հետ գործ ունենք եւ ինչ պատճառագիտություն ունի տվյալ տեսակի կաթվածի զարգացում։ Եվ հենց այստեղ երևի թե շատ կարևոր է մասնագիտացված կաթվածի թիմերի աշխատանքը այս բոլոր հարցերին պատասխանելու եւ ճիշտ լուծումներ գտնելու համար։ Իսկ ինչ է խոսում ձեր պրակտիկան, ինչ է ցույց տալիս ձեր պրակտիկան այդ ժառանգական նախատրամադրվածությունը այսօր Հայաստանի Հանրապետությունում, հա, ձեր պացիենտներից ելնելով, հա, ինչ տոկոս է կազմում։ Տեսեք, եթե մենք խոսում ենք իշեմիկ կաթվածների մասին, որոնք կազմում են մոտ 80%-ը բոլոր կաթվածների, ինչպես ամբողջ աշխարհում, այնպես էլ Հայաստանի Հանրապետությունում, ապա ռիսկի գործոնները համընդհանուր են մնացած սիրտանոթային հիվանդությունների հետ սովորաբար, այսինքն դա զարկերակային հիպերտենզիան է, դա սխալ ապրելակերպն է, ծխախոտի, ալկոհոլի չարաշահումով, նստակյաց կյանքով, ոչ ճիշտ սննդակարգով, զարկերակային ճնշման եւ շաքարային դիաբետի առկայության առումով, լիպիդային փոխանակության խանգարման առումով, այս բոլորը միասին համարվում են ռիսկի գործոններ կաթվածի զարգացման, եւ ես ձեզ նույնիսկ նշեմ, որ ըստ առողջապահության համաշխարհային կազմակերպության տվյալների այսօր համարվում է, որ մենք այս ռիսկի գործոնների ճիշտ կարգավորման միջոցով կարող ենք կանխարգելել կաթվածների զարգացման մինչև 90%-ը բոլոր կաթվածների։ Եվ բնականաբար հատկապես այն դեպքերում, եթե մենք ունենք գենետիկ հակվածություն այս ռիսկի բոլոր գործոնները ունենալու, զարկերակային հիպերտենզիայի, լիպիդային փոխանակության խանգարման, շաքարային դիաբետի, սրտային հիվանդությունների առումով, ապա պետք է ավելի ուշադիր լինենք ինքներս մեր նկատմամբ, վարելու ճիշտ ապրելակերպ, խուսափելու վնասակար սովորություններից, որպեսզի հետագայում հնարավորինս նվազեցնենք կաթվածի առաջացման ռիսկերը։ Բժշկուհի խոսենք նաև այլ ռիսկի գործոնների մասին, որոնք որ նպաստում են կաթվածի առաջացմանը։ Շատ լավ, տեսեք, ինչպես ես արդեն նշեցի, մենք ունենք ռիսկի գործոնների մի մեծ խումբ, որը որ կոչվում է փոփոխվող կամ մոդիֆիկացվող, այսինքն մենք կարող ենք որոշակի միջամտություններ կիրառելով կարգավորել այս ռիսկի գործոնները եւ նվազագույնի հասցնել նրանց ազդեցությունը կաթվածի զարգացման ռիսկի վրա, եւ ես արդեն նշեցի, որ օրինակ զարկերակային հիպերտենզիան, շաքարային դիաբետը, նստակյաց ապրելակերպը, ֆիզիկական ակտիվության պակասությունը, լիպիդային փոխանակության խանգարումը, այդ բոլորը համարվում են մոդիֆիկացվող ռիսկի գործոններ։ Եվ մենք ունենք ոչ փոփոխվող, ոչ մոդիֆիկացվող ռիսկի գործոններ, որոնցից օրինակ հանդիսանում է տարիքը, պացիենտի տարիքը, եւ տարիքը համարվում է կաթվածի ռիսկի գործոն, եւ 45 տարեկանից հետո համարվում է, որ յուրաքանչյուր տասնամյակ կրկնապատկվում է կաթվածի զարգացման ռիսկը առանց որևէ ուղեկցող հանգամանքից։ Բացի տարիքից նշանակություն ունի նաև ազգային պատկանելությունը։ Օրինակ աֆրոամերիկացիների մոտ կաթվածների զարգացման հավանականությունը ավելի բարձր է։ Նշանակություն ունի սեռը։ Տղամարդիկ ավելի հաճախ են ունենում կաթված 30-ից 80 տարեկան այդ ընկած ժամանակահատվածում։ Նշանակություն ունի նախկինում կրած իշեմիկ կաթվածները կամ անցողիկ իշեմիկ գրոհները, այսինքն եթե մեկ անգամ ունենում ենք իշեմիկ կաթված, դա արդեն իսկ ռիսկի գործոն է համարվում նոր կաթված զարգացնելու համար։ Եվ որոշ դեպքերում նաև, ինչպես դուք նշեցիք, գենետիկ նախատրամադրվածությունը, գենետիկ գործոններ, ինչու եմ ասում որոշ դեպքերում համարվում են անփոփոխ, որովհետև այսօր մեզ գենային թերապիաները, ժամանակակից բժշկությունը հնարավորություն է տալիս
Որոշ դեպքերում նաև ազդել գենետիկի վանությունների ընթացքի վրա և նվազագույնի հասցնել նրանց բացասական ազդեցությունը գլխուղեղի կաթվածի առաջացման ռիսկերի վրա։ Շատ լավ, և բժշկուհի խոսենք բուժման մեթոդների մասին, որոնք կիրառվում են Աստղիկ բժշկական կենտրոնում, և միանգամից տամ իմ ավանդական հարցը, ինչու դիմել Աստղիկ բժշկական կենտրոն կաթվածի բուժման լավագույն արդյունքը գրանցելու համար։ Շնորհակալություն հարցի համար։ Տեսեք, այն բուժումները, որոնք մենք իրականացնում ենք Աստղիկ բժշկական կենտրոնում, համարվում են նորարարական և Հայաստանի Հանրապետությունում գործում են 2019 թվականից, երբ կառավարության կողմից ներդրվեց կաթվածի բուժման ազգային ծրագիրը։ Եվ սա մեզ հնարավորություն է տալիս հատուկ դեղամիջոցի կամ վիրահատության միջոցով բուժել գլխուղեղի իշեմիկ կաթվածը ախտանիշների առաջացման առաջին մի քանի ժամերի ընթացքում։ Ներերակային տրոմբոլիզիսը, երբ մենք կիրառում ենք հատուկ տրոմբոլուծող դեղամիջոց, թույլատրելի է կիրառել ախտանիշների առաջացումից առաջին մինչև 4.5 ժամվա ընթացքում։ Եվ մեխանիկական տրոմբեկտոմիան, որը վիրահատական ճանապարհով տրոմբի հեռացումն է, կարելի է որոշ ընտրված դեպքերում կիրառել մինչև 24 ժամ։ Եվ պետք է նշեմ, որ կաթվածի բուժման արդյունքի և քի վրա շատ մեծ նշանակություն ունի, ինչպես կաթվածի առաջացման ժամը, դրա համար մենք հորդորում ենք, որպեսի պացիենտները շատ շուտ դիմեն հիվանդանոց առաջին օգնության, և բացի այդ կաթվածի առաջացման ժամից նշանակություն ունի նաև բուժ սպասարկման արագությունը, որ արդեն զբաղվում են կաթվածի մասնագիտացված կենտրոնները, այսինքն ցանկացած կաթված ունեցող պացիենտ պետք է ստանա ճիշտ և արագ բուժօգնություն մասնագիտացված կաթվածի կենտրոնում։ Եվ այսօր մեծ ուրախությամբ պետք է նշեմ, որ Աստղիկ բժշկական կենտրոնում մենք ունենք բոլոր պայմանները, թե տեխնիկական հագեցվածության և թե հատուկ մասնագիտացված անձնակազմի առկայության շնորհիվ, որոնք որ ապահովում են յուրաքանչյուր կաթված ունեցող պացիենտի համար լավագույն և անվտանգ բուժ սպասարկումը։ Եվ մեր թիմը, բացի Սուրբ Հուլի բուժումներից, նա իրականացնում է նաև վերականգնողական կարիքների գնահատում, իրականացնում է կաթվածի պատճառագիտության ուսումնասիրում, թիրախային կանխարգելման միջոցառումներ, և ես շատ կարևորում եմ նաև պացիենտի ընտանիքի անդամների կրթումը հետագա բարդություններից և նոր կաթվածի ռիսկերից խուսափելու համար։ Շնորհակալ եմ բժշկուհի, շնորհակալ եմ։ Բարի գալուստ Հայաստան, սա ճամփորդություն է դեպի նոր, գեղեցիկ ու ինքնավստահ ես։ Աստղիկ բժշկական կենտրոնն առաջարկում է կատալելագործել արտաքին տեսքը ռինոպլաստիկայի միջոցով ու համատեղել դա Հայաստանի գեղատեսիլ վայրերում հանգստի հետ։ Մեր նվիրված թիմը պլաստիկ գիրաբույժ Արքինե Զեյնալյանի գլխավորությամբ կազատի ձեր բարդություններից կստանա ձեր երազած տեսքը, իսկ ձեզ կմնա միայն 14 օր վայելել հայկական հյուրընկալությունը։ Բացահայտեք գեղեցկության, մշակույթի և խնամքի երազանց համադրումը Աստղիկ բժշկական կենտրոնի հետ։ Աստղիկ բժշկական կենտրոն, առողջության պահպանման ձեր բանաձևը։